Փաստեր Ջոն Գեյնի՝ ծաղրածու մարդասպանի մասին, որոնք հավանաբար դուք չգիտեիք։ Մինչև 15 տարեկանը Ջոնը պարբերաբար գողանում էր իր մոր և հարևանների անդրավարտիքները, դրանք թաքցնում կամ էլ իր սեռական ցանկությունն է դրանցով արտահայտում։ Տան նկուղում մարմիններն այնքան շատ էին, որ նրանք միասին նույնիսկ հալվել և ձուլվել են, որի պատճառով էլ ոստիկանները շուրջ 2 տարի փորձել են կռահել, թե մարմնի որ հատվածը ում է պատկանում։ Մինչև օրս հայտնաբերված դիերից դեռևս 10-ից ավելին անհայտ են, ինչի պատճառով էլ մարդիկ չգիտեն, թե ուր է իրենց հարազատը կամ բարեկամը կորել, քանի որ այդ 10 մարդը ոչ մի կերպ չեն այդենտիֆիկանացվել։ Ջոնը պատմության մեջ ամենահայտնի և ամենաառաջին սերիական մարդասպանն է, ով ներկայացել է ծաղրածուի կերպարանքով։ Ջոնը եղել է KFC-ներից մեկի տնօրենը, ինչպես նաև ունեցել է բազմաթիվ հաջողված բիզնեսներ, բայց դա նրան չի խանգարել, որպեսզի ընտրի մարդասպանի ուղին։ Դե իսկ նրա մասին ավելին կարող ես իմանալ իմ յութուբյան ալիքի միջոցով, վերևում կարող ես տեսնել, թե ինչպես է ալիքի անունը։